Նիկոլ Փաշինյանի ղեկավարած քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը մի քանի օր առաջ պաշտոնապես հայտարարեց, որ սկսվել են 2026 թվականի նախընտրական ցուցակի ձևավորման աշխատանքները։ Քաղաքացիական պայմանագիրը, որ իշխանության տարիներին Արցախն անցել է Ադրբեջանի վերահսկողության ներքո, պատերազմի հետևանքով հայկական կողմը զոհեր եւ վիրավորներ է ունեցել, Հայաստանի ինքնիշխան տարածքներ են օկուպացվել, առաջարկում է 1.5 միլիոն դրամ վճարել ու ընդգրկվել իր նախընտրական ցուցակում։ Ըստ Փաշինյանի ղեկավարած ուժի падգամավոր դառնալու համար կարող են առաջադրվել թե կուսակցականները, թե անկուսակցականները։ ՔՊԱ-կան չհանդիսացող անձինք պետք է նաև ՔՊ վարչության կազմից որևէ մեկի երաշխավորությունը ստանան։ Կուսակցության վարչության նախագահ Նիկոլ Փաշինյանն այսօր Factor TV հարցինի պատասխան պարզաբանեց, թե ինչու են կուսակցականներից կես միլիոն, իսկ անկուսակցականներից 1.5 միլիոն պարտադիր վճար պահանջում։ Տեխնացուները միշտ էլ այդ առաջադրման վճարը իրականացրել են, որովհետև մենք քարոզարշավ ենք իրականացնելու, մենք պետք է նաև մեր ներդրում ունենանք, բավա ֆինանսավորելու։ ՔՊ ցուցակում ընդգրկվելու ցանկություն, բայց գումար չունեցողներին էլ Փաշինյանը տարբերակ է առաջարկում, ինչպես հավաքել ու իր ղեկավարած ուժին փոխանցել 1.5 միլիոն դրամը։ Իր միջավայրում դրամահավաք կազմակերպել, ընտանիքի անդամներ, ընկերներ եւ այդ ներդրումը անել։ Իդեպ նկարը մտածում էի, որ փոխելու ժամանակն է, պարոն վարչապետ։ Անթրաշ եք ուզում։ Պարոն վարչապետ, կարելի է նկարը փոխել։ Նիկոլ Փաշինյանի իմիջին համապատասխան լուսանկարի փնտրտուքի մեջ գտնվող ԿՊԱ-կան Ջուլիետա Ազարյանը կուսակցության այս գործելավոճը համարում է եւս մեկ քայլ դեպի ժողովրդավարություն։ Ըստ նրա, մեկ կամ մի քանի հոգի չի որոշում ՔՊ-ի նախընտրական ցուցակը։ Արդյոք ՔՊ-ն չի ձևավորում հարուստների, այլ ոչ թե գաղափարակիցների նախընտրական ցուցակ։ Հետաքրքրվեցին ԿՊԱ-կանից։ Մաքսիմալ թափանցիկ է, հա, այս process-ը։ Հարուստների կուսակցություն եք ուզում սարքել, ճիշտ եմ հասկանում։ Փաշինյանին բոլոր նախաձեռնություններում աջակցող Ազարյանը նշում է, ՔՊ-ի հայտարարությունից հետո ակտիվ առաջադրվում են տեխնացուները։ Ըստ այն պատկերի, որը մինչ այս պահը արտացոլվում է առնվազն սոցիալական ցանցերում, դիմելիության տեսանկյունից, շատ ակտիվ process է տեղի է։ Հա, ձերոնք են հələ որ հայտնում ու ես տենց Սակցականներ են ընդ որում, ովքեր որևէ ղեկավար պաշտոններ այս պահին նույնիսկ չեն զբաղեցնում։ Նկատենք սակայն, որ падգամավորի նշած առաջադրվողներն ըստ ֆեյսբուքյան հրապարակումների բացառապես ՔՊԱ-կաններն են։ Օրինակ, մինչ այս առաջադրվելու մասին հայտարարել են վարչապետ Նիկոլ Փաշինյանը, ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանը, էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը, падգամավոր Վահագն Ալեքսանյանը եւ այլ կարկառուն ՔՊԱ-կաններ։ Անկուսակցական որևէ մեկը հրապարակավ չի հայտարարել ՔՊ-ին 1.5 միլիոն դրամ վճարելու գնով падգամավորի տեխնացու դառնալու մասին։ Քաղաքական վերլուծաբան Բորիս Նավասարդյանի կարծիքով, եթե անձը չի անդամակցել կուսակցությանը, բայց ցանկանում է օգտվել կուսակցության հնարավորություններից, պետք է պատրաստ լինի ներդրում կատարել նախընտրական ծախսերի համար։ Սակայն ըստ Նավասարդյանի, սա չպետք է վերածվի առևտրի։ Եթե դա պայմանավորված լինի կոնկրետ տեղ ստանալու համար, դա արդեն լրիվ առևտուր կդառնա։ Այստեղ կարևոր է պատրաստակամությունը այս կամ այն ձևաչափով ներառվել կուսակցության գործունեության մեջ։ Factor TV-ն փորձեց ՔՊ-ից պարզել անկուսակցականների առաջադրվելու դիմումներ ստացել են, կուսակցության աշխատակազմի ղեկավարը զանգերին չպատասխանեց։